Եվ հաջորդ համարը, որ ուզում եմ ձեզ ներկայացնել, պատկերացեք հարսանյաց առաջին գիշեր։ Եվ այսպես բեմեն կանչում Արմուշին և Տիկոին։ Նստեք, Յանքս։ Հա, նստեք։ Դե արի մոտաս։ Դի, ամաչում է վելի։ Արի մատ մաչում։ Ամաչում է վելի տինց։ Ախես ամաչում։ Որ դու ամաչում ես, ես էլ եմ ամաչում։ Հավ, բա իմա ինչ անենք։ Ինչ անենք։ Հեսա մատ մուզիկա միասնեմ, Ռամածիչն է Ապստանով կաստեղծենք, Յանքս։ Հերախոս, իս մեջ մետ լավ մուզիկա կա։ Հեսա միասնեմ։ Ահա։ Դզում ա, չէ։ Հա, շատ ես։ Ես երկ ինձ էլ ա շատ դզում։ Հա, լավ լավ։ Ռամածիչն է Ապստանով կնեղավ։ Հա։ Համեն մի բան չխմեք, որ թուլանանք։ Արեսի խմի, թուլցնում ա։ Իս ինչ ա։ Սարը կաթա, թուլցնում ա։ Դե արի մոտաս, բալես։ Բի, ասի բի։ Արի մոտաս։ Բի, սեն։ Չիս գիշեր նա իշ կա խես եկե։ Խավ զգուջան, բայ մար եկե մենակ թողեի, զգուջան, այդ կան վաղթ կո հետը մեղը, ես կես խիապ եմ մենակ թողեի, զգուջան։ Գիտմ ես ինդո, ինդո կարի վուրայի մամար ես որը, զգուջան, կվարա չկշինը, թոտ գիրի գիրա, զգուջան, մերնեմ կա, զգուջան, մու ամուսնացի վիսի տա մերնեմ կա, զգուջան, մերնի կա, զգուջան, մերնի կա, մերնեմ ճանի, զգուջան, մենակ թողա վերել ես պատասխանատու պահին, բայց գոյնել ես պատասխանատու պահին, ոս պարամ, նաս որ սկսեք, դավայ, դավայ, բայց գո լեծ գո, դավայ, նաց, բարը լավ ալի տացիք, խայտարակ բերնել թողնա, յա, բայց գո, բայց գո ես չաս կծա աղջկա մոմենտ նախ, Հա, բայ, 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 մեր հարսը պատրաստա, դե պատվաստա։ Հավ էլ է տացիք, ող բորպես խայտարակ մենիր, թազը հարսի մոտը խայտարակ ես ալում տացիք։ Հա, բսկո, դավայ, առաց ասրան, առաց ա, դավայ, հնձի, բսկո, հնձի, դավայ։ Ախր տացիք, ծավը տալեմ, դու հարսի նսկի չես էլ ճանաչում ես, ոնց ես հետը խոսում։ Հա, չիմ ջան, չիմ յանի հեզի կտին եսի դի։ Ազիշ ջան, քո անուն նինջա։ Մաշա։ Մաշա։ Ես գիշեր մեր վազգերին մեր լավ Մաշա էլ է։ Լավ էլ է տացիք, ող պորպես գնա։ Հավս գո ջան, գհարդիկ, լավ, կնում եմ, կնում եմ, լավ։ Գնա տացիք։ Լավ, կնում եմ, կնում եմ։ Կանքս, արի մոտս։ Գնում եմ, գնում եմ, գնում եմ։ Լավ էլ է տացիք։ Արի պաչեն, կանք։ Գնում եմ, գնում եմ։ Ատե լավ էլ է տացիք, դե խայտարակ մի անել։ Վսկո, ավելավա տատին գաստեղ նստի, որիչ բան չմտացի, հա։ Հա, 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 չիշտ ասում։ Ավելավա ես գամստը նստեմ, որ իչ բան չմտացի, մինի։ Գիտմ ես, ասիշ ճան, մեր ընտանիքը, ին ժամանակ ես էի,
վզգոներ, մի հատ կով ու մի հատ հավ։ Հիմա քանի բան մենք վզգոն սովելացել ենք, հիմա դարել ենք մի հատ ես, վզգոն, մի հատ կով, երկու հատ հավ։ Բա դե լավ էլ է տածիկ, արդեն լավ էլ է, ձի չես ասում, տածիկ նոր աստեղծ ընտանիք եք, Հեսուսում քանդես, թող գնա էլի։ Դե ավ զգո ինչ ասում եմ, դուրը չի գալում, գադա։ Ինչ ասում եմ, դուրը չի գալում, կարող է ասես մատել են կամերան անջտի։ Տածիկ կամերա կաստե։ Հա, բայման։ Անջատի տածիկ։ Որ մեկ, իրեք հատա։ Իրեք նել անջատի տածիկ։ Դե ավոս բայդ ուսկի վոն տոզյա չունես, գալ, հավ, ես գիտամի տա կանջտեմ, պետեսից է տա կանջտեմ, խայս, սերվերը կանջտեմ։ Վզգո, հոգնել եմ, արի պարկենք կնենք, էլի խնդրում է։ Արի կյանքաս։ Վզգո, կուտը չուտես, գալ։ Տածիկ լավ էլի գնա աղբոր պես։ Վզգո, կովրա ստավկա եմ արե, գալ։ Տածիկ, գնա ստեղից։ Գա վզգո, եթե ամամը կասյաս, տոտի գնա ես կետամ։ Գնա տածիկ։ Ասեցի մի անգամ ինչ չասի, մի ժամը տածես գնա։ Դրամար չեմ եթում, նստում եմ ստե, համել ձեզ հետո քիչի ձեր խառնեսի նվերներ, ոզիս ճան։ Բայց է խանտանում է։ Հա ձեր հարսնիքի նվերները բատատի սաղբոցին նայն է, բա։ Ուրեմն ասեմ, առաջի նվերը բացեցի, վրեն գրաց էր Վիկտորիա Սիկրետ։ Ոյց բացեցի, դիզե ոչ մի սիկրետի չկա։ Ընտա ամենը մի հատ մածուն քամիչեր դրել եմ գործի մեջ, արդեն։ Ինչ իրա փողը խարմա, երկրորդ նվերը, որ բացեցի, իշկում եմ էտա, գիտմ ես ինչո են, միքսին չին ոսեն դրե միքսերին ասիմ, հա իշիցի, սուկը վիժի մալկը։ Բացին կես ինչ բարեր ես ասում, ինչ սուկը վիժի մալկը, սուկը վիժի մալկը։ Я вызгал, кого я ж тебе дам, а он воряк, я дрямаля масум, сука, бежим. А да, блин, хата ракмян, или тацик, вау! Это он дэн, вэр на работе, цин, дэ, гидмэ, синчар, Мадонна, сервиз, данс, Леди Гага, сервиз, дэ, Джастин Бибер, карушки, як бан, сэн, спанэр, ар, уишк, та, это, воски, рини, торцо, ты, ини, сахдэр, ци, врин, цохи, ци, ու էտա ինչ տո փող կար, ես էլ իմ ասենք է դոշ լիվ զոլտը բանքից հանեցի իմ սա հավակած փողերը, դրեցի վրեն ուղարկեցի Քրիստիանո Ռոնալդուին։ Տացի, այդ 20,000 եվրոն հավակել ես ու ուղարկել ես Քրիստիանո Ռոնալդուին, որ ինչ անի։ Բարքի այդ ծնունդիդ, մի հատ ծնունդիդ էտը խարդիսի թե հետ կապված մի հատ բան նվեր անի, սպրայզ անի, էլի Եվրոպայի առաջությանը։ Ինչ նվեր։ Դե նայ ուրեմն, Քրիստիանո Ռոնալդուն գոլիս է տես, դլախ գոլը խփում է, չէ գխկելը խփում է գոլը, սենց վազելավ գալիս է, էտա կամերայի դեմը մայկյան բարձստնում է ու տակը գրաց է տատին ու դիմը լակ, լակ! Լավ էլ է տացիկ աղբորպես խայտարակման են։ Ապսաս պաղը շերիք ես, թե չուզ մեր մեջ շատ տարի, որ գրաց է Ռոնալդոն ուտի։ Հալա լավ էլ տացիկ, հալա լավ էլ Այ, վզգո ջան։ Այս թազա հարսի մոտ էս ինչոր ես անում, տացիկ։ Դե, վզգո ջան, քո սար մեկ թազա հարսի, մեկ շու պետք է տես տանել։ Մի հատ բաբշե տինանք մեր հարսի մոլը, բաբշե, այ, կյուն խոտերորված չի էլ, մի հատ, մի հատ տենանք էլ ինչ ձիվյան։ Էլ է տինանք ոնց հատ կողնեշի, ունեմ են ուազիս գան, պատկիրացրա։ Հինի մեզ հիտա բալկունից նայում ես մի գիտինի մեզ հիտա հայաթը, դեզը վարվում է ու կողքն է կապուկա կովը։ Ինչ ես անում, դեզը վարվում է ու կովն է կողը։ Դե, արա գիչնում եմ, կովին տանում եմ ենքոն, որ կովը չվարվի։ Աղջիմա դեզը։ Տացիկ։ Աղջիմա դեզը, դեզը տատը, դեն խավակ է որ ատենց։ Ուրեմն նա ինչ ես անում, ինչ մեզ հետա կովին թեքում ես բայվոյ պալաժենի, ու սենց արդեն նապորով կտում ես, հանգցենում ես սենց կատով, հասկացար, համ դեզնը հանգում, համ էլ կովին ապրյատնի։ Երկրորդ հարցը, պատկերացրա, տենց մտնում ես խավաբուն, հավերը տենց կայնացան եք է միատ հավ, սենց հենվելա պատին, ու երկու հատ ուրիշ հավ թենվելը տենց բրնել են, ու ինքը տենց Կիսարյանով միատ ծանր ձու է ածում, էլ է սենց բանջվելով, ինչ ես անում։ Դե մտնում եմ ու գորում եմ տուշսը, տուշսը, տուշսը։ Դուրսը, ինչ դուրսը, աղջի, թափապտի կամերան վեկալես, նկարես, ուղարկես Սամսի վեր ռեժիսյոր, եպ ես դես է հավը Կիսայանով ձուացիկ, այսի գիրը։ Լավ էլ է տացիկ աղբորպես, խայտարակ մի անիր թազա հարսի մոտը։ Կյավսկո, գիտմ ես ես սրա ուժի տելը չեմ կանդե։ Այսինքն տացիկ։ Այսինքն նայ, եթե ասար կշերնել ասենք այդ կույս կանտրոլը չանցավ,
Կարանք թափով խփենք, վերջերի վրա Ֆեդիքսով ուղարկենք տունը։ Տացիկ ախպորպես դույց խայտարակ ես անում իմ կնոշ մոտը, նեց որ դու գնայ էլի տացիկը չես։ Ես քո տացիկը չեմ գա, վզգո։ Չէ, դու իմ տացիկը չես գնա։ Վզգո, ուրեմն դու 2 մետր քառակուսի թազա թար մաշկի համար տատուն փորը տվիր դա։ Ասում եմ գնա, դու իմ տացիկը չես։ Դե ուրեմն ես գիտեմ, գիտեմ ինձ թազա թար կգտնեմ ու իրան կասեմ, տատին ու դիպալա։ Բավական է, տացիկ, այլ լավ չի դառնալ։